Սենսացիոն, մեզ մի ասեք, թե մենք ինչ պետք է անենք, ինչպես է Լավրովը բարկանում Թուրքիայում, ահա թե ինչ միջադեպ է տեղի ունեցել։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայում կայացած Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի արտգործնախարարների հանդիպման ժամանակ ուշագրավ դեպք է պատահել։ Լուսանկարման արարողության ընթացքում թուրք լուսանկարիչը խնդրել է Լավրովին մի փոքր թեքվել և կանգնել ավելի աջ, որպեսզի լուսանկարում Երևան Ռուսաստանի և Թուրքիայի դրոշները, ինչին ի պատասխան Լավրովը կոպիտ կերպով ասել է. «Դուք տեսնում եք այն, ինչ տեսնում եք, մեզ մի ասեք, թե մենք ինչ պետք է անենք»։ Սերգեյ Լավրովի այս պատասխանը դարձել է մեծ քննարկման առարկա, շատերը նրան մեղադրել են նման անհարգալից վերաբերմունքի մեջ թուրք լրագրողի նկատմամբ։ Անտալիայում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի և Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հանդիպմանը քննարկվել է միջազգային հարցերի լայն շրջանակ, այդ թվում նաև իրադրությունը Սիրիայում, Լիբանանում և Լեռնային Ղարաբաղում։ Պատմության համար կհրահրվի մի փոքր պատերազմ։ Վանո Սիրադեղյանի Facebook-յան էջում հրապարակում է արվել նրա հայտնի հոդվածներից մեկից. «Պատմության համար կհրահրվի մի փոքր պատերազմ, մի քանի հարյուր կամ մի քանի հազար զոհով, ռազմական օգնություն կխնդրվի հավանական դաշնակից պետությունից, հավանական դաշնակիցը չի գա և կստացվի ամեն անգամ վապես, դաշնակիցները ուխտադրուժ դուրս եկան, իսկ զոդի ճակատամարտը կարելի է բարոյական հաղթանակ համարել, որովհետև թշնամին Էջմիածին չմտավ. Այլ հարցը, որ դեռ 5-10 տարի բանակցություններ կվարենք, ոսոխի զորքը Զանգեզուրից դուրս բերելու հարցի շուրջ, այդ ընթացքում Եթովպիայի պարլամենտը կդատապարտի հայերի ցեղասպանությունը, սփյուռքը ժամանակ առ ժամանակ ցույցեր կանի Ադրբեջանի և Թուրքիայի դեսպանատների դիմաց զորքերը դուրս բերելու պահանջով, բայց այդ արդեն կլինի ճակատագրի հեգնանքը, ճակատագիր, որից պրծում չկա»։ Բաքուն սխալվում է, Մոսկվան կարող է պատերազմել մի քանի ուղություններով։ Նորադ Տեր Գրիգորյանց առաջին լրատվականի զրուցակիցն է ՀՀՊՆ գլխավոր շտաբի նախկին պետ, 1992-95 թվականներ, 93 թվականին պաշտպանության նախարարի պաշտոնակատար գեներալ լեյտենանտ Նորադ Տեր Գրիգորյանցը, Ռուսաստան, Մոսկվա։ «Պարոն գեներալ, Ուկրաինայում տեղի ունեցողի ֆոնին վերջին օրերին նկատելի է լարվածության որոշակի աճ նաև Արցախում»։ Շատերի կարծիքով սրա պատճառն այն է, որ Ռուսաստանը հիմա զբաղված է Ուկրաինայով և հակառակորդը գործելու ազատություն է ստացել։ Ինչ դիտարկումներ ունեք այս իրավիճակի հետ կապված։ Ինչ վերաբերում է Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններին, ապա դուք դրանց պետք է ուշադրությամբ հետևեք, նայեք Պուտինի ելույթներն ու հաղորդումները։ Իրավիճակն այդպես պարզ կդառնա և ձեզ համար համապատասխան եզրակացություններ կանեք։ Իսկ այն, ինչ վերաբերում է Արցախին և թշնամու կողմից իրականացվող սադրանքներին, ապա կան այնպիսի տվյալներ, որ քանի որ Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայով, ապա այնտեղ կարելի է սադրանքների դիմել։ Եթե դա այդպես է, ապա իրենք խորապես սխալվում են։ Ռուսաստանը կարող է աշխատել և պատերազմել միանգամից մի քանի ճակատներով, ուստի եթե Ադրբեջանը նման քայլեր է անում, թող մի անգամ լավ մտածի»։ Չնայած Ադրբեջանն ու Թուրքիան Ռուսաստանի նկատմամբ երկերեսանի քաղաքականություն են վարում, երեսինցի ծաղում են, իսկ թիկունքին անում են այն, ինչ որ անում են։ Բայց Ռուսաստանն էլ դրանից համապատասխան հետևություններ չի անում։ Ամեն դեպքում իրենք սխալ են գործում, հիմա ամբողջ արևմուտքը ԱՄՆ-ի գլխավորության պատում է ռուս ժողովրդին։ Առհասարակ սլավոնական ժողովուրդներին, նայեք ինչքան լաբորատորիաներ ունեն իմիջայլոց Հայաստանում և ասկան այդպիսի լաբորատորիաներ հայ ազգի ոչնչացման համար։ Ձեր ղեկավարությունը այսօր դրան ուշադրություն չի դարձնում, բայց դա շատ կարևոր է։ Ամբողջ աշխարհում կա 300 այդպիսի լաբորատորիա, ձեր ղեկավարությունը պետք է այդ լաբորատորիան դուրս բերի երկրից։ Դրանք կենսաքիմիական զենք են պատրաստում ելնելով ամեն երկրի ազգային առանձնահատկություններից։ Կովկասի հետ կապված վտանգներն առնչվում են Վրաստանին և Հայաստանին, և ժամանակը կգա, որ հայերն ու վրացիները կսկսեն ոչնչանալ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա այդ պետությունը հիմա դավաճանում է անգամ Ռուսաստանին, նման քայլեր ձեռնարկելով։ Թուրքիան բայրակթարներ է տալիս Ուկրաինային, որ ոչնչացնեն Դոնբասի ռուս ժողովրդին։ Իրենց մարդիկ են այնտեղ կռվում, ռադիկալ իսլամիստներին ներգրավում։ Ելնելով աշխարհում ստեղծված իրավիճակից, խիստ հրամայական է, որ Հայաստանն էլ ունենա այնպիսի զինված ուժեր, որ նման սադրանքներին համապատասխան արձագանք տրվի։ «Ով ուժեղ է, նայել ճիշտ է»։ Ալիևը ինքը մշտապես համարում էր, որ ուժեղ է, նայել ճիշտ է, և դրանից հետո հարցակվեց Արցախի վրա, վիրավորելով մեր ազգային արժանապատվությունը։ Հիմա Հայաստանն ինչ է անում բանակի մարտունակության ուժեղացնելու համար։ Մի անգամ կրակում են, պետք է կրկնակի պատասխան տաս, կյանքն է այդպիսին, Ռուսաստանն այսքան տարի դիմացավ, բայց նա գնաց վաբանք։ Հիմա գիտեք, որ տարատեսակ պատժամիջոցներ են սահմանվում, բայց ջանդամ թե չեն սահմանվում, սովետական ժողովուրդն ապրել է համաշխարհային մեծ պատերազմից հետո, հացել չկար, ոչինչ չկար, հիմա էլ կապրենք, պետք է պարզապես շատ աչալուրջ լինենք»։ Ադրբեջանն ամբողջ կյանքում այդ սադրանքներին դիմել է, նույնիսկ 1994 թվականի հրադադարի պայմանագիրը նա խախտում էր, բայց բղավում, թե հայերն են դա արել։ «Պարոն գեներալ, այս իրադարձությունների ֆոնին տեսակետներ են հնչում, թե Ռուսաստանը կարող է Արցախից դուրս բերել իր խաղաղապահ զորքերը, հայտարարելով, որ նրանց կարիքն ավելի շատ Ուկրաինայում կա»։ «Դուք նման սցենարը հնարավոր համարում եք»։
եք։ Ոչ, ոչ մի նման բան չի լինի։ Ընդհակառակը ես համարում եմ, որ ինչպես Դոնբասում, այնպես էլ Արցախում մարդկանց պետք է ռուսական ազնագրեր տան։ Աշխարհն է այսօր այդպիսին։ Ընդհանրապես Հայաստանը չի կարող ապրել առանց Ռուսաստանի հետ դաշնակցության։ Չեք հասկանում այդ պարզ բանը, որ ձեր կողքը թուրքերն են։ 1915 թվականին բոլորին վռնդեցին, ես դեռ վռնդված մարդ եմ։ Իսկ Հայաստանի արևմտամետ վարչապետը վերացրեց Սփյուռքի նախարարությունը և կապը մեզ հետ։ Նույն բանն է անում ինչ Ուկրաինայի նախագահն իր ժողովրդի հետ։ Մայի շարունակություն։ Նախ ուզում եմ ճշտել, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը այդ օրենքից համարում է, որ Արցախի այդ տարածքները, որոնք հիմա գտնվում են Թշնամու ձեռքում, օկուպացվել է Թշնամու կողմից, Ադրբեջանի կողմից, սրանք կուզեի ուղիղ ասել, ուղիղ պատասխանել, և էլ Ուկրաինայի մասով մի հարց, գործընկերոջ հասա հարցին որպես շարունակություն, թվաբանական այսպես տվյալներ ունեք, քանի Հայաստանի Հանրապետության քաղաքացի կա Ուկրաինայում ապրող, նրանցից, այսինքն քանիսն է Ուկրաինայի քաղաքացի, քանիսն են հայեր, որոնք գտնվում են, ասենք, տարբեր պատճառներով այնտեղ, քանիսի տեղափոխումն է Հայաստան կազմակերպվել, և ես օրինակ օրեր առաջ գրել էի, որ խնդիրներ կան, օրինակ վերնափոխադրող ընկերություններ կան, որոնք մեքենաներ ունեն Ուկրաինայի տարածքում մնացած տարբեր պորտերում և չեն կարողանում գալ, նաև այնտեղ անձնական վարորդների անվտանգության խնդիր կա, բեռների և այլն, Հայաստանի Հանրապետությունը այդ մասով այսպես ունի հստակ համակարգված գործողություններ, թե ինչպես նրանց բերի Հայաստան և Հայաստանում բերելու մասով ինչ-որ օգնություններ, չգիտեմ, կացանի տրամադրում և այլն, այդ հարցերով ինչ-որ քայլեր ձեռնարկվում են, թե ոչ։ Մի հարց էլ ունեմ, երևի երկրորդ շրջանը։ Վերջում։ Շնորհակալություն։ Վերջին հարցից, ընդհանրապես այն քաղաքացիները, ովքեր հանդիսանում են Ուկրաինայի քաղաքացիներ, բայց հայազգի են և չունեն Հայաստանի անձնագիր, այդ տվյալները գործնականում գրեթե հնարավոր չէ հստակ ունենալ, հնարավոր է ունենալ Ուկրաինայում ապրող բնակվող Հայաստանի քաղաքացիների մասին հստակ տվյալներ, այս պահի դրությամբ չեմ կարող հստակ թիվ ասել, իսկ առհասարակ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ կապված բոլոր հարցերը և ընթացիկ խնդիրները համակարգվում և լուծվում են Հայաստանի Հանրապետության դեսպանության միջոցով Ուկրաինայում։ Այդ թվում այն խնդիրները, որոնց մասին նշեցիք, բեռնատար ավտոմեքենաների վերաբերյալ և այլ խնդիրները, այդ խնդիրները ևս կան և դրանք հենց այդ խնդիրներով չեն սահմանափակվում, խնդիրների շրջանակը շատ ավելի լայն է, այդ մասնավորապես բիզնես գործունեությունը իրականացնող անձանց շրջանակներում, ովքեր Ուկրաինայի հետ այս կամ այն կապ ունեն, և այս բոլոր խնդիրներով ամենօրյա ռեժիմով զբաղվում է հենց մեր դեսպանությունը,